թվում արցախցի կնոջ և Նիկոլ Փաշինյանի հետ տեղի ունեցած միջադեպի մասին տեղյակ եք։ Հա, գիտեմ, տեսել եմ, տեսել եմ, լսել եմ, մեկնաբանություններում գրել եմ։ Ցավալի է, այս ամեն ինչը ցավալի է։ Մենք սովորական մահկանացուներս այդ ամեն ինչը տեսնելով հանդերձ, ես ցավ կապրեմ, ես ցավ կապրեմ, չգիտեմ։ Ամոթ է, խայտառակություն էր ուղղակի դա։ Փոքր երեխայի ներկայությամբ մոր հետ տենց խոսելը ուղղակի մեծագույն խայտառակություն է։ Փաշինյանը իմ համար տղամարդկային որևիցե հատկություն չունի։ Անինքնասեր, արժանապատվությունը կորցրած մարդ է ինքը։ Թույլ, ճղճիմ, ես իմ։ Շատ վատ բան ստացվեց, որ ինքը ճիշտ է, վիդեոն կար, ինքը միշտ այդպես ա խոսած, վերջում ինքը ասա, որ ես այդպես բան չեմ խոսածը, բայց սա համացանցում, հա, ինչպես միշտ ինքը իր ասածին տեր չի կանգնի։ Բայց երեկոյան նաև ասաց, որ պատրաստ է ներողություն։ Պատրաստ է ներողություն խնդրել, բայց հետո այսքանի ժամ առաջ ինքը ասաց, որ այտենց բան չի խոսածը вообще։ Ձեր կարծիքով արցախցիները փախել են։ Արցախցիները չեն։ Մեզանից յուրաքանչյուրը նման իրավիճակում։ Յուրաքանչյուրն էլ այդ իրավիճակում չէր կարող այդտեղ մնալ։ Սա բոլորն է պետք է դուրս գային այդտեղից։ Իմաստ չկար այդտեղ մնալու, իրանք չեն փախել, ամեն ինչով իրանք պայքարեցին, բայց անիմաստ էր։ Մեր այդքան զինվորներն է պայքարեցին, բայց վերջում Արցախը ստորագրեց, ինքը տվեց։ Սխալ կսեն, սխալ կսեն։ Լավ, եթե նույն բանը եղներ ստեղ Գյումրիում, ստեղ Գյումրիում թուրքը սահմանը անցներ ու մենք փախի պես փախնեինք, ինչ պիտի անեինք ու մեզի ինչ պիտի քարկոծեին, պիտի ծեծեին։ Ճիշտ չէ, ճիշտ չէ։ Ամեն դեպքում իրան, ասենք, իրան չի սազե։ Իրան չի սազե, ինքը երկրի վարչապետ է վերջը։ Մեզի պես, ասենք, մայլի տղա չէ, մայլեկի մեջ ինչ սես կրնան խոսան։ Այս մարդիկ իրան կլսեն, որ ինքը պիտի ժողովրդին օրինակ ծառայ, հետո в общем, չգիտեմ, ինչ ասեմ։